դարերց մարդը հիվանդանոցում էր իր գնոջ սենյակի գողքին։ Մինչ իր գինը անգողինի մեջ բարգած, ամեն գոմե խողովակներ գփորձեն շունչ տալ, երակներեն, գիտեք ասեղներ եւ այլն, գփորձեն այս իր գնոջ կյանքը փրկել։ Եվ այս ձեր մարդը գփորձեր իր գնոջ կողքին մոդենալ ագանչին եւ բաներ մգուզե փսփսալ։ Հիվանդաբաուին գմոդենա այս մարդուն եւ գսե ցավոք այլևս ձեր գինը անգարող է լսել ձեր խոսքերը։ Չի լսում, վերջ, անկիդակցության գերտա։ Այս մարդը գտարնա բժիշկուհին հետևյալ խոսքերը գսե. գուզեմ, որ իմ դիգնոջս հասկացնել, թե որքան շատ գսիրեմ իրեն։ Մի քանի րոպեներ անց բժիշկուհին այս մարդուն գմոդենա ասելով, որ ցավոք ձեր դիգինը վերջին շունչը փչեց։ Ըստ այս բժիշկուհի, հիվանդաբահուհի վկայության հետևյալ խոսքերը գրած է հետո եւ quote-ն եմ հայրենով գթարգմանեմ գսե The loudest regrets I hear in hospital rooms are about love that was never expressed. Գսե իմ հիվանդանոցում աշխատելու ժամանակահատվածում մեծակույն ափսոսանքը զղջանքը, ափսոսանքը, որ գլսեմ հետևյալն է, որ ափսոս չկարողացա ավելի սերս արտահայտել իմ սիրելին։ Երանի ավելի շատ կարողանա իր գողքին, այս ես սիրում եմ քեզ խոսքերը ասել, երանի կարողանա ավելի շատ գրել, թե ինչքան սիրում եմ քեզ, եւ երանի իրականում սերս քորձնականորեն ավելի շատ արտահայտած լինեի։ Այս ափսոսանքով են, որ մարդկանց մեծամասնությունը հեռանում են այս աշխարհից։ Աստվածաշնչում համար մգա, խոսք մգա, որ եթե հիմա ընթերցենք կամ ներկայացնեմ, շատերս պիտի ասենք երանի այս համարը հոն քրված չլար, որտեղ գարդես թե աստվածաշնչյան չէ այս խոսքերը։ Չի կարող ասիկա աստուծո խոսքը լինել։ Բայց հոն է, աստուծո հոգին քրել դվեց այս նախատասությունը հոն և գգարտանք այս համար առաջին Կորինթացիս 16:22-ի մեջ Պողոս առաքյալը Սուրբ Հոգուց ներշնչված այսպես կգրե. Անիծյալ ըլլա այն մարդը, ով Տեր Հիսուս Քրիստոսին չի սիրեր։ Wow. Մի րոպե, Տեր Աստված այս խոսքը նախատած քրել դվավ իր խոսքի մեջ, որ անիծյալը լավ անաթեմա, հունարեն բառն է անաթեմա, անիծյալ, անեց կգարտա Աստված բոլոր անոնց վրա, որոնք իր որդին Հիսուս Քրիստոսին չեն սիրեր։ Մի րոպեով Աստված քո որդվույթ սիրելը ստիպողական է։ Չեմ ուզում սիրել։ Ոչ ստիպված չես սիրել։ Ուզում եմ լավ հասկանաս կսե հայրն Աստված։ Ինչ ասել եմ ուզում այս խոսքերով։
ոչ թե ես պիտի ըլլամ անիծողը, այլ այն մարդը, որ ինքզինք սիրո աղբյուրից գդարանչադե չի սիրեր, սիրո գապ չգա մարդու եւ իմ որդվույս Քրիստոսի սիրո աղբյուրի միջև այդ մարդը չորանալու է։ Այդ մարդը ինքզինք անեցքի դակ է դնում, ինքզինք թադաստանի դակ է դնում, ինքզինք ոչնչության մեջ է դնում։ Ոչ թե սա թադաստան է, ոչ թե աստվածային ադելության արդայդությունն է, այլ ճշմարտությունն է, որ Աստված մարդկությանը գզգուշացնե։ Եթե չսիրեք իմ որդվույն, եթե այդ սիրո գաբը չլինի, սիրո աղբյուրի հետ, դու քեզ անեցքի դակ դրած կլինես։ Քո սիրտը երբեք գոհունակություն չի վայելելու։ Շատ խորն է, կարելի աբակային ավելի անդրադառնալ, բայց գրեք շատերս երիտասարդուի կամ չափահաս տարիքում սեր կփնտրեինք, սիրո ետևից էինք, որով հավատում էինք, որ երբ որ ես սեր կփնտրեմ, այդ սերը իմ կյանքս պիտի իմաստավորե, երջանկություն պիտի բարգևե, ուրախ պիտի լինեմ, պիտի ամուսնանանք, զավակներ պիտի ունենանք, ընտանիք պիտի ունենանք, եւ այլն, եւ երազանքներ կփախշեինք, եւ այսպես կուզեինք ապրել, սիրով սերը հրաշալի բանն է։ Մեծակույն բարգևներից մեկն է սերը, եւ ամեն մեկը ով որ սիրտ ունի, սեր գուզե վայելել։ Եվ այդ սիրով ճամփայելանք, այդ սիրո ետևից, այդ սերը որոնելու, փնտրելու ետևից ճամփայելանք բոլորս։ Իրար ծանոթացանք, իրար հետ ժամանակ անցուցինք, եւ հասկացանք, որ մեկս մյուսի համար ենք, եւ սիրո դրսևորում ցուցաբերեցինք, մինչև դեմը հասավ, որ այդ սերը սկսեց վտանգվել, այդ սերը մարդահարավերի տակ հայտնվեց, այդ սերը սկսեց փորձվել, եւ այդ սերը սկսեց մարիլ, նվազիլ, բաղիլ, մինչև որ սառչեց։ Եվ այն անձը, որուն խոստացել էինք, որ մինչև մահքես պիտի սիրեմ, դու ես ու վերջ, սկսեց այդ սերը սիրո քույնը փոխվել, եւ սերը փոխվեց, եւ որոշ բարականերում ադելության կամ անդարբերության։ Եկեղեցի մգար, որ այս վիճակում հայտնվեց, Եփեսոսի եկեղեցին, երբ որ մենք Եփեսացված նամակը կընթերցենք, սքանչելի նամակ է, աստվածաբանական խորուն ճշմարտություններ հայտնող նամակ մնա, Եփեսացիս, Փիլիպեցիս, Կողոս, Եփեսաց բացառիկ նամակ մներ։ Նամակը որտեղ մենք կտեսնենք սիրով լցված է Քրիստոսյան թեպ եւ այլն։ 30 տարի չանցած Հիսուս այս եկեղեցվո նշանածը նամակ մը գղրգե իր սիրելի Եփեսացված եկեղեցին եւ գսե քու առաջվան սերդ թողեցիր եւ գնաց։ Ծառայություն գա, ժողովուրդ գա, աղմուկ գա, առաքելություններ կան, ամեն ինչ կան։ Սեր չմնաց։
Եվ Աստծո խոսքը գսե եթե սեր չունեմ, ոչինչ եմ։ Տիպոտա։ Հունարեն բարը, տիպոտա։ Տիպոտա։ Տիպոտենիոս, ասե ոչինչ, զրոյից ներքև ես, դու չգաս ինձ համար, չգաս, դու գոյություն չունես ինձ համար։ Մեր աշխարհում սով գա, սով, famine. There is a famine in our world. Սով։ Բայց ոչ թե հացի սով, ոչ թե գիտության սով, ոչ թե սնունդի սով, ոչ թե սիրո սով, այլ չար դահայդված սիրո սով։ Որը բոլորս ասում են իրար, սիրում եմ քեզ, I love you։ Դու շատ լավն ես, սիրում, խոսք շատ գա։ Չար դահայդված սիրո սով գա, a famine of unexpressed love։ Գիտեք շատ աջախ, ենթադրում ենք, որ մարդիկ գիտեն, որ իրենց սիրում ենք։ Մենք այդպես ենք ենթադրում։ Amma ով չգիտե, որ ես քեզ չեմ սիրում։ Ով դու չգիտես, որ բոլորը քեզ սիրում են։ Եվ այս ենթադրվածությունը ենթադրում ենք, որ մարդիկ գիտեն, որ ես քեզ սիրում եմ, ցես սիրում եմ, բայց միշտ չէ, որ մեր սերը արտահայտում ենք այդ մարդկանց հանդեպ։ Հաճախ ենք լսում հետևյալ խոսքերը եւ փնանգան է դարձել։ Իհարկե սիրում եմ իմ գնոջս։ Ոնց չսիրեմ իմ ամուսնուս, բայց իմ զավակներին դա հարց է, որ դալիս ես անշուշտ սիրում, կյանքս ղուրբան ըլլամ իրենց։ Իմ ընկերներիս, իմ բարեկամներիս, իմ հարազատներիս, մեր եկեղեցու եղբայր քույրերին, մեր հովին, ծառա իհարկե սիրում ենք, այս խոսքերը հաճախ մենք լսում ենք, իհարկե լսում ենք, բայց ցավոք երբեք չես ասել նրան ում սիրում ես, ես սիրում եմ քեզ, չես գրել, չես արտահայտել։ Չես արտահայտել։ Չինացիները ավոր խոսում ունին, չինացիները։ Եվ հետևյալն է գսեն, եթե ինձ սիրում ես, ապացուցիր։ If you love me, prove it. Show it. Express it. Write it down. Say it. Express it. But չենք արտահայտում։ Չար դահայտված սերը ենթադրված, բայց չաբրած սեր է։ Բաց թողնված հնարավորություն է։ Հիմա առաջին Հակոբոս 2:16 նայեցեք ինչ կսե, Հակոբոս 2:16, James 2:16 Այո, Հակոբոս 2:16-ը հետևյալը կսե մեզի, որ ինչ օգուտ է եղբայրներս, եթե մեկը ասե թե հավատք ունի ու գործ չունենա։ Միտե հավատքը գրնա փրկել զանիգա։ Հիմա, եթե եղբայր, հիմա օրինակը գբերե։ Իր ասածին օրինակը գբերե։ Այսինքն նկատի ունիմ գսե, եթե եղբայր մգամ քույրը մեր գլաս, շոր չունի, հակուշ չունի։ Գամ օրվան գերագուրին գարոդը լա։ Ու ցեզ մեկ անոնց ասե, քացեք խաղաղությամբ, դակցեք ու գշտացեք։
Աստված պիտի հոգացեսի։ Բայց մարմնին պետք եղած բաները անոնց չդա։ Ինչ օգուտ ունի։ Քսանչորս տարի Հայաստան ապրեցի, չկա գյուղը քաղաքը, որ չեմ եղած, ինչքան որ հիշում եմ։ Մի քանի պատերազմներ տեսա, հեղափոխություններ, Հայաստանում ձմերը սարսափելի սաստիկ է։ Հայաստանում կյանքը ահավոր ծանր է, ահավոր։ Հիմա ուրիշ է, որպես տուրիստ կերտանք և կվերադառնանք։ Դա ուրիշ պատկեր է։ Բայց երբ որ կերտաս հոն գաբրիս, անոնց հետ կլաս, գիշեր ցերեկ, դարվա 12 ամիսներ, բոլոր իրավիճակներից կանցնես, ամբողջությամբ այլ է պատկերը։ Եվ եղել են ժամանակներ, Արմենակյան փողոց, Նորդ Մարաշ, եկեղեցու վերևում մեր դուններոն ապրեցանք։ Այդ ծմերվան, այդ բուքին, մինուս 20 աստիճան, և գիշեմ, երբ որ մեր ձորակը կփանանք, ջուր չեր իջնի, որ ամեն սարած է, և պետք է իջնեի ներքև նգուղ, երման ջուր լցնեի, ջուրի սիստեմի վրա, որ ջուրը բացվեր, և սարսափելի ցուրտ։ Եվ եղել են օրեր, երբ որ ներքևի, այդ դիքը որ անոնք, որոնք ինեմ, զանքը զանքել են, անձանոտներ։ Հովանես ջան, գարակ մեզի օգնեք։ Եվ եղել են բարականեր, ասել եմ գներեք, ոչ չենք կարող օգնել, հնարավորություն չունենք, վերևը բարձրացեք, ուրիշ կենտրոն մգանդեից ուզեք, եղել են բարականեր։ Եվ հենց այդ զանքը գախել են և ներս եմ մտել, մենք շակեն ուրիշ, մեր անձը չենք կարողացել գտնել, երբ որ ասել ենք ոչ։ Եվ իրոք հնարավորություն չի եղել, որ օգնենք, եղել են օրեր։ Որով երբ որ մեկը թուրս կզարնեմ, գիտե որ ոստեղը աստուծո մարդը գա, եկեղեցի մն է հոս, և բոլորը գիտեմ, որ եկեղեցին պետք է օգնե, գոքնե, գստեղծե, որով գիտեն, որ եկեղեցին հովիվները սիրում են, Աստծո ներկայացուցիչներն են։ Ետքը կթել եմ դրանց, որոնց ասել էի ոչ, եղել է, որ կթել էի դրանց։ Ընդունել եմ, ներողություն եմ խնդրել։ Եվ ինչ պետք է ավելիով փորձել ենք օգտակար լինել։ Սերը, որ չի արտահայտվում, հաջող չի հասնում հասցեադիրոջ։ Մարդիկ չեն կարող գարթալ մեր մտքերը։ Բայց զգում են այն սերը, որ արտահայտվում է խոսքով, գործով և քո ներկայությամբ։ Առաջին Հովաննու 3:18-ի մեջ կսե, որդյակներ ոչ թե խոսքով ու լեզվով սիրենք, այլ
կործով ու ճշմարտությունով։ Հովհաննես առաքյալը սիրո առաքյալն է, ցույց կտա մեզի, որ սերը արդահայտող սեր է։ Միայն խոսք չէ, միայն լեզվով չէ, այլ կործով եւ ճշմարտությամբ կսե։ Չարդահայտված սերը կարող է լինել իրական, բայց եթե այն չի դառնում կորձ, այդ սերը չի կարող կյանքերով հասնել, կյանքեր փոխել, կյանքերի վրա ազդել։ Եվ սերը երբ լուր է մնում, ես մեկը սիրելու ես Ահարոն ջան, Ահարոն Սարդարյան, իմ եղբայր, եւ սերը երբ լուր է մնում, նրա բույրը չի դարածվում։ Չարդահայտված սերը նման է այգու, որտեղ ծաղիկները չեն բացվում։ Նրանք գոյություն ունեն, բայց ոչ ոք չի տեսնում նրանց գեղեցկությունը, ոչ ոք չի զգում նրանց բույրը։ Ենթադրում եմ, որ նրանք գիտեն, որ ես սիրում եմ, ուրեմն ենթադրությունը երբեք չի բուժել գոդրված սրտեր։ Ու այդպես էլ սոված հեռանում են կյանքից, չարդահայտված սիրո սովից, մարդիկ հեռանում են կյանքից, բան չհասկացանք այս կյանքից, լսում ենք, չէ, մարդիկ որ ասում են, այս կյանքից բան չհասկացանք, ախպեր ջան, հիմա կհասկնամ, ինչու համար Աստծո խոսքը գրի առաջին Կորինթացիս 16:22-ի մեջ, ով որ Հիսուս Քրիստոսը չի սիրեր, անիծյալ կլա։ Բնականաբար բան չես հասկանալու այս կյանքից, եթե քո կյանքը սիրո աղբյուրին գպված չէ։ Եվ մեր սիրո հաղորդակցությունը գախյալ է մեր Քրիստոսի հետ ունեցած սիրո հաղորդակցությունից։ Այս առավոտ հեռախոսս հաջող կստուգեմ, երբ որ post կնեմ բանը, եւ շատեր կոմենտներ կգրեն։ Մեկը կոմենտ գրած էր։ Վիրավորական էր ինձ համար, բայց լինում է։ Ու ամեն մարդ չէ որ քեզ սիրելի է, Հովհաննես ջան։ Ինքան ադող մարդիկ ունես, ինքան նախանց մարդ, ոչ միայն բոլորս ալ։ Եվ գրել էր հետևյալը, գրած էր հետևյալը, եթե ծեր Աստվածը ծեր փողին գարիկն ունի, ուրեմն ծեր գրոնքը գեղձ է։ Կամ ծեր Աստվածը սուտ է։ Հիմա հասկանում եմ, ինչու համար այդպիսի գրություններ գրում են, որև ես իրենց հասկանում եմ, բայց նրանք չեն հասկանում մեզ։ Եվ այդ post-ը որ արած է բացարձակապես կապ չունի նյութին հետ։ Բիգ բերում ցույների վրա էի քայլում Արիել եղբայր 2 օր առաջ։ Լեյք Արուեդ շատ ցույն է գազեր եւ խորհուրդներս են բաժնեկցում եւ heç կապ չուներ սրա հետ։ Եվ չի պատասխանեց, այսպիսի կոմենտները delete եմ անում։ Հիմա եթե ծեր Աստվածը ծեր փողի գարիկն ունի, ուրեմն այդ Աստվածը ճշմարիտ չէ եւ ծեր գրոնքը գեղձ է։ Սիրելի բարեկամ, ես քո ցավը տանեմ, ախպեր ջան։ Աստված իհարկե մեր փողի գարիկը չունի։ Եվ մեր հավատամքը սուրբ քրային է։ Մենք սիրուց է որ դալիս ենք Հիսուսին, Տիրոջ Աբեր Աստծուն։ Մենք սիրուց է որ դալիս ենք։
Մեր քրբանները, մեր սրտերը, մեր կյանքը, որովհետև սիրում ենք, նրա համար ենք տալիս, մեր սերը արտահայտում ենք, we express our love through giving. Հասկացեք էլի։ Երկինքներն ու երկիրը դերոջն են։ Ինչ ունենք, նա է տալիս մեզ։ Նա է դվող աղբյուրը, սիրո աղբյուրը, մենք ուզում ենք ասել շնորհակալ ենք Հայր իմ։ Աստված մեզ լուր չսիրեց։ Հովաննու 3:16-ը անկիր գիտենք։ Աստված այնչափ սիրեց աշխարհը, որ իր սերը արտահայտեց, դվավ արտահայտեց։ Աստված լուր չսիրեց։ Սերը, Աստծո սերը դարձավ նվեր, սերը դարձավ մարմին, սերը քայլեց մեր փողոցներով, լաց եղավ մեր ցավերի վրա եւ արյուն հեղեց մեր փրկության համար, այս է սերը։ Աստված չասաց, ես քեզ սիրում եմ։ Նա ցույց տվեց եւ Հռոմեացիս 5:5-ը ինչ կսե, վասնզի Աստուծո սերը հեղվեց մեր սրտերում մեջ Սուրբ Հոգով։ Աստված իր սեր որ ուներ հավիտենական հեղեց, հոսեց, հորթեց, թափեց, արտահայտվեց, դվեց, զոհվեց, քայլեց, սիրեց Սուրբ Հոգով։ Դվավ, արտահայտեց։ Եթե այսօր դու եւ ես շնչում ենք, ապա ցույց մնա որ Աստված մեզ սիրում է։ Որովհետև երբ սերը արտահայտվում է, այն դառնում է երկնքի փույրը։ Երկինք եմ շնչում։ Գիտեք, երբ որ սեր ես վայելում կամ սեր ես տալիս, մարդիկ ասում են, ես ոնց որ երկնքի մեջ եմ, թռնում եմ թիթեռնիկի նման, չէ՞, թեթև։ Որը սերը, այս սերը երկնքի փույրն է, երկնքի բարդեզի ծաղիկների Աստուծո հոդն է սերը։ Եվ սերս արտահայտում եմ, այն դառնում է, վերածում է երկնքի փույրը։ Հիմա ինչպես գիտեմ, որ մեկը ինձ սիրում է։ Ինչպես հասկանամ։ Առաջին Հովաննու 3:16 այսօր պատասխանը կտա։ Շատ եմ կարդացել այս հատվածը, բայց այս կոնտեքստի ներքո առաջին անգամ եմ այսպես խորությամբ հասկանում։ Ինչպես կարող եմ գիտնալ, որ դու ինձ սիրում ես, ես քեզ սիրում եմ։ For this we know. For this we know that love, because he had laid down his life for us. Ասով կիցանք սերը։ Ինչպես կիցանք, որ Աստված մեզ գսիրե, ասով կիցա Աստուծո սերը, որ Աստված ինձ սիրում է, ինչպես, որտև նա իր կյանքը մեզի համար զոհեց։ Արտահայտեց։ Չեմ ուզում ուրիշ լեզվով ասեմ, հայերենով ասեմ, շատ էր պիտի հասկանանք։ Խոսքով փիլավ չեպվիր։ Հա։ Խոսքով փիլավ պրինց չեպվիր։ Սա ամենօրյա օգտագործվող բառն է, որ օգտագործում ենք, բայց խորհուրդ դժմարտություն։ Աստված, մենք ուրդենք գիտենք, որ Աստված իրոք սիրեց մեզ, իր կյանքը արտահայտեց։ Շատ բարձ է։ Ոչ թե որովհետև ասավ, այլ որովհետև ցույց տվեց, արտահայտեց հարազատ սերը
արդահայտող սեր է։ Այնպիսի խոսքեր կարող է սելտիմացինին, որ բժշկություն է բարգևում։ Եք խոսքի մեջ զորություն կա, կարոս մի հատ խոսքը ասել մեկուն, եւ այդ խոսքը բուժե, վեր բարձրացնե, ոգևորե, ուրախացնե։ Խոսք, the power of words. Որ սիրով ըսված խոսքը, երբ որ գարդահայտես այդ բառերը, բժշկություն կբերե։ Նամակներ կա, որ ստանում ես, չես ուզում կարդալ, երկինքդ ամբոդում, խավարում է, բայց նամակներ, text message մը կստանաս, նամակ մը կստանաս, անընդհատ ուզում ես կարդաս, ես մոտ շատ ալինում այդպես, նամակներ կա, որ գրում եմ, կարդում եմ, մի հատ էլ կարդում եմ, ամեն մեկ բարի մեջ խորանում, որ տեսնում եմ այդ նախատասությունը, այդ բարերը ինչ մեծ նշանակություն ունին ինձ համար, ինձ ոգևորում են, ինձ իմ առաջ են դանում, ուրախացնում են, ստացել եք նման նամակներ, տեքստեր։ Առաջ, հիմա յալ պետք է ստանաս, հասկանում եմ, առաջ, in the past, I used to receive such, հիմա, օր բիդիկա, որ այլևս ուշ է լինելու, ասելու, անիչ որ պետք է ասեիր, գրելու, անիչ որ պետք է քրածը լայի, անելու, անիչ որ պետք է անեի, այլ ուշ պիտի լա։ Այլ ուզում ես գրել, բայց չես կարողանալու գրել։ Ուզում ես ասել, բայց լեզու չի բդտվում, գապված է։ Ուզում ես անել, բայց հնարավորություն կամ ուժը չունիս անելու։ Բոեզը անցավ։ Եվ հաջորդ բոեզ չկա։ Շատերս մեր մեջ սերն ենք շալագում, բայց լրությամբ, և այդ լրության պատճառով շատեր այս աշխարհից սոված հեռանում են ընդմիշտ։ Սիրում էինք, բայց լուր մնաց, անցայն, անկորց, մարդը հերացավ գնաց, իր թաղման արարողության ժամանակ կսենք, ինչ կան սիրում էին քեզ, շատ լավն էր ախարը, գիտեք յանքում մեծակույն ողբերգությունը ոչ թե լինել ադված ադեն քեզ, այլ յանքում մեծակույն ողբերգությունը այն սիրո դեսակն է, որ երբեք ինքզինք չարդահայտեց։ The greatest tragedy in life is not to be hated. The greatest tragedy is to live near love and never truly express it. Շատ մարդիկ մահանում են իրենց սրդում սիրով լեցուն, որը երբեք չարդահայտվեց։ Բազում relationships, հաղորդակցություններ, ընկերակցություններ մարում եւ գնում են, որովհետեւ երբեք մեր սերը չարդահայտեցինք, ցույց չտվեցինք։ Բազում դուներ, ընտանիքներ սարչում են։ Ոչ թե որտեւ սեր չկար այդ տան մեջ, հայր, մայր, զավակներ, երբեք, այլ որտեւ այդ սերը երբեք չարդահայտվեց։
Դա սոխոսքի ինչ է ասում, Հռոմեացիս 5:8 մեջ գսե, վասնզի Աստված, որ մարդկության հանդեպ սեր ուներ, գսե արդահայտեց, հայտնեց, ցույց տվեց. God demonstrates his love towards us. Աստված միայն սեր չզգաց մեր հանդեպ, ցույց տվեց, արդահայտեց, ապացուցեց, որ ես սիրում եմ ձեզ։ Գիտեք, խաչը ոդոնավորը չէ։ Խաչը խոսքի փարաբաշարը չէ, խաչ, խաչելություն, խաչյալ, նո։ Խաչը երկնքի խոստումներ, որ մարդոց ագանչի մեջ դարեր առաջ փսփսած։ Ես ցես սիրում եմ։ 5 դղարանեն գսկսի երկնքի սիրո փսփսուկը մարդու ագանչում եւ գավարդվի իրական արդայդությամբ քողկոտայի սարի վրա խաչով։ Եվ հարցը ավարտեմ սիրելիներ։ Այս առավոտ հարցը, որ ինձ գուկա, հետևյալը չէ։ Հարցը հետևյալը չէ, թե Հովանես դու սիրում ես։ Հարցը ադիգա չէ։ Հարցը ավելի խորն է։ Հովանես ոնց ես քո սերը արդահայտում։ The question this morning is not do you love? The question is, can people around you see it? Զիս շրջաբադող մարդկությունը կարող են տեսնել, որ ես սիրում եմ։ Աստվածաշնչյան սերը, արդահայտող սերը, ինձ 3 րոպե տվեք հաջիս։ Ruth ասաց. Ուր երթաս հետդ պիտի կամ, քո ժողովուրդդ իմ ժողովուրդս պիտի լա, քո աստվածդ իմ աստվածը պիտի լա, ուր մերնիս հոմ պիտի մերնին, մեկ ենք մենք, ասես մեն սերը, և ելավ և եկավ, Հովնաթանը ապացուցեց այն, գսե Հովնաթանի և Դավիթի սրդերը գսե իրար հետ միացուլվեցին։ Ուրիշ տեմը գսե Հովնաթանի և Դավիթի սերը գսե գանան սիրուց ավելի էր, անհավատներ ասիկա սխալ մեկնապանած են։ Բայց մենք գիտենք, որ Աստվածաշունչը ինչպես Հրութը ասաց, Հովնաթանը ապացուցեց, Հակոբը աշխատեց, գսեց Ռաքելի համար գսե 7 տարի պետք է աշխատեր, որ Լապանը իր աղջիկը Հակոբին դար։ Եվ գսե Հակոբ այնքան շատ էր սիրում Ռաքելին, որ այդ 7 տարիներ գսե վարգանի պես թրան, չզգաց։ Մի քանի օրերու պես երևցավ գսե։ Հովսեփը ներելով ցույց տվեց, Բոոս Արաքյալը քրի արավ, Մովսեսը աղաչեցավ դեր Աստված, եթե իմ ժողովուրդս աստեղեն չանցնես, իմ անունս քո գենաց քրկի մեջ չնչե, cancel, delete-ը, չեմ ուզում։ Վաու, ազգասիրության մասին խոսենք, ազգասիրության Մովսես։ Եվ Իսուս մերավ սիրելու համար։ Have you spoken love? Պերնիցդ դուրս գալիս են սիրո արդահայտության խոսքեր։ Have you written love? Have you shown love? Ցույց տալիս եմ։ Եվ նախատասությունով ավարտեմ։ Ստացել ես Աստծո սերը։
Աստուծո սերը գա սրտիդ մեջ։ Գիտես ինչու։ Որովհետև ես երբեք չպիտի կարողանամ քեզ սեր տալ, եթե ես չունեմ այդ սերը։ Այդ սերը։ Չեմ կարող քեզ մի բան տալ, որը ես չունեմ։ Դրա համար Աստված երբ որ գսե անիծյալը լան, որ Քրիստոս Հիսուսը չի սիրեր, այսինքն նկատի ունի, որ ձեր հարաբերությունները ոչինչ են լինելու, դուք չեք կարողանալու ապրել սիրո կյանքով, որովհետև սիրո աղբյուրին չի գբողը, Աստծո սերը չունեցողը, Քրիստոսի սերը չունեցողը չի կարող սիրել ուրիշներին, որովհետև ինչպես կարող եմ տալ քեզ մի բան, որ ես չունեմ։ Ո՞ւմ կարևորը որ Քրիստոսի սիրուին կապվիմ, connect-ը լամ։ And when God fills you with His love, you no longer beg for love. You begin to give love. Որովհետև Աստված իմ սիրը սիրով գլեցնե, այլևս ես չեմ դառնար մուրացկանը սիրո, չեմ մուրար սեր, այլ սիրո աղբյուրի կվերածվիմ։ Եվ այդ աղբյուրը քո մեջից կհոսի ուրիշների հանդեպ։ Կարծում եմ ինձ մեզ սկսյալ ժամանակն է, որ մեր սերը արտահայտենք։